Նիկոլ Փաշինյանի «Ի կնոջ կողքին հավասար նույն սեղանին»։ Դա հետո որևէ խնդիր չի առաջացնի իր գործունեության համար, ինչ է կարծում։ Քանի որ իրեն չենք տեսնում, դրա համար ձեր միջոցով ենք փորձում այդ հարցերը ճշտել։ Ես ամեն դեպքում կխնդրեմ այդ հարցերը տիկին վարդապետյանին ուղղել, քանի որ ես իրավասու չեմ պատասխանել։ Բայց իրավաբանը պարզապես իրավաբանների պաշտպան չեք տեսնում այստեղ հակասությունը։ Սա ստացության իմ գնահատման հարցը չէ, որովհետև մի շարք այլ մարմիններ կան, որոնք շահերի պահպան եւ մնացյալ այլ հարցերն են քննարկում։ Դա ստացության մարդ իրավունքների պաշտպանի իրավասությունից դուրս է, հետեւաբար մարդը, մարդը քաղաքացի։ Խնդրեմ կներեք իմ մանդատը։ Ձեր մանդատից։ Երբ որ քաղաքացին խնդիր ունենա, մի վարկան, երբ որ քաղաքացին խնդիր ունենա, օրինակ Փաշինյանի տիկնոջ բարեկամներից որևէ մեկի հետ իրավական խնդիր, հայտնվի քրեական գործի շրջանակներում, եւ տիկին դատախազը հսկողություն իրականացնի, այդ քաղաքացին ինչո՞վ վստահ լինի, որ տիկին դատախազը կամ իր ենթակա դատախազները անաչառ կգտնվեն այդ հարցում, այդ հարցում։ Քանի որ ես սկզբանը նշեցի, բազմաթիվ այլ մարմիններ կան, որոնք նշված հարցերով են զբաղվում, եւ ես իրավասու չեմ այս հարցերի վերաբերյալ մեկնաբանություններ տալ, եթե լինեն կոնկրետ գործերի հետ կապված խնդիրներ, որոնց մասով լինեն մարդու իրավունքների խախտման հետ կապված հարցեր, այդ պարագայում բնականաբար շատ լավ են պատասխանելու այդ հարցերին։ Դուք ժողովրդավար պետություններին հարին համարում եք, երբ վարչապետի տիկինը մարդու իրավունքների պաշտպանը դատախազը գլխավոր նստում են իրար կողմ։ Կներեք, բայց սոցիալական եւ պաշտոնական միջոցառումներ բոլոր պետություններում են տեղի ունենում եւ բոլոր պաշտոնատարանցին շատ հաճախ սոցիալական նախաձեռնությունների եւ սոցիալական միջոցառումների ժամանակ հավաքվում են եւ միասին են մասնակցում միջոցառումների։ Այլ հարցը պարտադիր է, որ ուղեկցեք իրեն։ Ոչ, ստայության խոսքը պաշտոնական բարեկամական ճաշի մասին է, հաշմանդամություն ունեցող անձանց ծառայությունների հասանելիությանը վերաբերելի, նաև տարբեր այլ պետություններից եկած հյուրերի մասնակցությամբ։ Քաղաքականների հետ ենք տեսնում, քան ասենք շարքային քաղաքացիների իրավունքները պաշտպանելիս, բառ օրինակ այստեղ հավաքված մարդիկ, երբ որ իրենց բնդմամբ իրենց ծեծել են, քրական շինծու գործեր են հարուցել, շենք են կառուցել, Նիկոլի Թաղամասի անունը դիտեք, բայց դուք առանց տեսնելու ինչ որ գրությամբ ասել եք, որ դե ոչ մի թաղամաս չկա, երբ որ թաղամասը կա։ Խնդիրը այստեղ է, օրինակ, երբ որ նախկինում ես գոնե, երբ որ մարտիրապետի պաշտպանը, ծածեր ասել Սերժի օրոք, ասում էին Սերժի մարդ, հիմա ձեզ ծերով պայմանավորված ասում են ԿՊ-ի կին մարդու իրավունքների պաշտպանացի։ Դուք ասոցացվում եք քաղաքացիական պայմանագիր, ուսակցության, խմբակցության այդ խնդիրը այդտեղ է։ Մենք ուզում ենք ունենալ մարդու իրավունքների պաշտպան, այդ թվում լրագրողներս, որտեղ երբ որ մեր իրավունքները խախտվում են, ձեր գործառույթը պրոտոկոլ է։ Մեզ այդպիսի միտք ներողություն պետք չի։ Փայլակ ջան, նախ կխնդրեմ էմոցիոնալ եւ անհիմն հայտարարություններ այստեղ չանել, ներողություն են եւ գիտեմ, որ ձեր գործառույթը պրոտոկոլ է եղել։ Փայլակ ջան, դարձյալ կխնդրեմ անհիմն հայտարարություններ չանել, որովհետեւ մի շարք դեպքերում եւս խնդրել եմ հատկապես ձեր կողմից հնչեցվող հարցերի պարագայում նման հայտարարություններ չանել, որովհետեւ մենք ըստ էության այս պահին երկխոսություն ենք վարում եւ այդ երկխոսության համատեքստում ես պատրաստվում եմ հարցերին պատասխանել բացառապես ձեր նկատմամբ բացառիկ հարգանքի եւ իմ մանդատի շրջանակներում, եւ ես հարգում եմ ոչ միայն ինստիտուտը, ես հարգում եմ նաեւ մարդկանց, այդ թվում ձեզ բոլորին։ Եվ այդ մանդատի շրջանակներում անհիմն հայտարարություն այն պատճառով, որ երևի թե ես այն բացառիկ մարդու իրավունքների պաշտպաններից եմ, որ գրասենյակային աշխատանքով չեմ զբաղված եւ իմ օրվա հիմնական մասը չի անցնում պաշտոնատարանցից հետ հանդիպումներով, այլ անցնում է կամ քաղաքացիների հետ շփումներով, որովհետեւ եթե նույնիսկ մեր պաշտոնական կայքերը ուսումնասիրեք, կտեսնեք, որ գրեթե շափատ չկա, որպեսզի ես չլինեմ որևէ գյուղական բնակավայրում, այսինքն ոչ թե պրոտոկոլային հանդիպումների, այլ գյուղական բնակավայրերում մարդկանց հետ շփումների ընթացքում, եթե ես չլինեմ խնամքի հաստատություններում, ավելին ասեմ, ես ոչ միայն որպես մարդու իրավունքների պաշտպան, այլ ես նաև որպես քաղաքացի սոցիալական նախաձեռնությունների ոչ միայն հեղինակ եմ, այլ մասնակից, որովհետև ես հաշմանդամություն ունեցող անձանց հետ անձնապես սոցիալական նախաձեռնություններ եմ իրականացնում։ Հիմա տասնյակ լրագրողներ տուժեցին ներողություն, Փայլակ ջան, տասնյակ ոստիկաններ տուժեցին եւ կատարում եմ, տասնյակ լրագրողներ տուժեցին, նաեւ ոստիկաններ են տուժել տարբեր գործողությունների արդյունքում, եւ ենթադրում եմ, որ մենք բացառիկ պետական հաստատություն ենք եղել այն առումով, որ ոչ միայն գրեթե բոլոր լրագրողների հետ անձնապես կապ ենք հաստատել եւ անձնապես ենք փորձել հասկանալ խնդիրները, նաև շատերի հետ հանդիպել ենք եւ խնդիրները հասցրել ենք իրավասու պետական մարմիններին կոնկրետ պահանջներով, իրականացնել գործի քննություն։ Եթե մեզ չպատասխանեն, հիմա ներողություն, էլի քննություն ասեք, ինքը ընդհանուր ազգային ժողովից
անհիմն ու սուտ տեղեկություն տարածից նաև իմ անձի վերաբերյալ։ Մեր ասածն է, որ դուք հնարավորություն ունեք իրեն տեսնելու։ Խնդրում եմ այս հարթակը կնայեք էլի։ Ախրանայով է շրջում, ախրանայով է հացուտում, ինք ամեն ինչ ախրանայով։ Կնայեք, եթե հնարավոր է այս հարթակը չվերածենք այլ հարցերի վերաբերյալ, քննարկում ենք մեր ջանք հարցնեիք։ Դուք ասացիք, որ հետևողական եք նաև իրավասում արմիններից։ Ձեզ մինչև այս պահ օրինակ չեն պատասխանել, թե օրինակ լրագրողներից մեկի գործով ինչ եղավ, որ մինչև հիմա քննչական կոմիտեն չի կարողանում գտնել այն ոստիկանին, որին լրագրող, որին ինքը դիտավորյալ կերպով հրեց ու գցեց գետնին։ Ձեզ պատասխան, մասնավորապես օրինակ իմ դեպքում, որ քննչական կոմիտեն չի կարողանում գտնել այդ ոստիկանին, խնդրում է մեկ այլ ոստիկանի, որպեսզի տեղեկատվություն փոխանցեն։ Եթե գտնում եք, որ այդ մասով խնդիրներ կան, բնականաբար մենք ոչ միայն կարձանագրենք, այլ եթե տարվա ընթացքում տեսնենք, որ խնդիրը լուծում չի ստանում, ինչպես այս տարի ենք արել, մի քանի լրագրողների անուն ազգանուններով հստակ հրապարակելով մեր տարեկան հաղորդման շրջանակներում դեպքերը եւ գործի քննության հետ կապված հարցերը, նույնը անելու ենք հաջորդ տարի, բայց բոլորը ճիշտ հասկացեք, մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը ոչ դատական ակտերի հարկադիր կատարման հաստատություն է, ոչ քնչական մարմինն է, որպեսզի կարողանա քնչական գործողություններ իրականացնի, ոչ որևէ համանման այլ մարմին է։ Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը կարող է դիտարկել իրավիճակը, եթե կան խնդիրներ, այդ խնդիրների վերաբերյալ խոսել եւ այդ ամենը կոմունիկացնել պետական մարմիններին։ Ավելին ասեմ, մեր պաշտպանի գրասենյակը շատ ավելի խորն է մշտապես գնում։ Օրինակ, եթե ձեր հետ կատարված դեպքը տեղի ունեցած լիներ ոչ Հայաստանում, օրինակ տեղի ունեցած լիներ Արևմտյան Եվրոպայում, որևէ պաշտպանի մտքով չէր անցնելու, որ հանձնարարի իր աշխատակազմին, որպեսզի զանգ կատարեն, եղելությունը ձեզանից ճշտեն, բոլորը սպասելու էին, մինչև դուք իրենց կդիմեին։ Հիմա մենք շատ ավելի առաջ ենք գնում, այսպես ասեմ, այստեղ ընդօրինակելու խնդիրներ չեն, հիմա գաղափարը սոսկային էր, որ մեկնաբանության տեսանկյունից ձեր հարցերին վերաբերելի, այո, պաշտպանի հաստատությունը շատ ավելի առաջ է գնացել իր կողմից իրականացվող լիազորությունները իրացնելու։ Իմ եւ գործընկերներից հասցնելը վերացնող մի բան ասեմ, ինչու ենք մենք անդադ ձեզ դիմում եւ ձեզանից նաեւ ակնկալում դատախազի ֆունկցիա, քնչական կոմիտեի նախագահի ֆունկցիա, իրավապահ մարմնի ֆունկցիա, որտեղ այդ մարդկանց հաղորդագրությունները շատ լավ կարդում, տեսնում, հասկանում ենք ու վերլուծում ենք ինչ անշանակում, հասկանում ենք, տեսնում ենք նաեւ ինչպես են գործերը շատ նրբորեն ջրում, որոնք որ իշխանականների դեմ չեն կամ չգիտեմ ընդդիմադիր դաշտին վերաբերում, եւ միակ հասանելի պաշտոնյան այս դեպքում դուք եք եւ մարդամոտ սարմով նաև ինստիտուտի տեսանկյունից դուք եք դրանը, մենք ձեզանից ենք ակնկալում բոլոր ֆունկցիաները։ Ես հասկանում եմ, ամեն որ ուղիղ իրանց հետ շփում եք, դուք գոնե փոխանցեք մեր խոսքը։ Ներողություն դարձալ, հա, քանի որ արդեն միտքը բարձ է եւ ավելի չերկարացնենք, ես ինքս պետական մարմինների հետ բոլոր քննարկումների շրջանակներում դեռ 2 օր առաջ էլ ոստիկանության բարեփոխումների հետ կապված քննարկում ենք ունեցել, ես հստակ արձանագրել եմ, որ այո, քաղաքացիների դժգոհությունը շատ դեպքերում գալիս է ներառից, որ նրանք չեն կարողանում պետական մարմիններից ստանալ իրենց խնդիրների լուծում, ոչ թե շատ դեպքերում այն պատճառով, որ օրինակ, հա, այս կամ այն պետական մարմինը հատուկ է որևէ բան իրականացնում, այլ պարզապես մեխանիզմների բացակայությունն է հիմք ընդունվում եւ այլն, եւ մարդը իրոք չի ստանում իր խնդիրների լուծում, եւ դա ոչ միայն հանգեցնում է նրան, որ դուք ոչ պատշաճ մարմիններից եք սկսում արդեն ստանալ ձեր խնդիրների կամ ցանկություն ունենում ստանալ ձեր խնդիրների պատասխանները, այլ սա հանգեցնում է նաեւ ավելի վտանգավոր երևույթների, ոչ կանոնադրային հարաբերությունների, այնպիսի միջոցներով խնդիրների լուծում ստանալու, որոնք ըստ էության նորմալ չէ։ Գրություն էին ուղարկել ներքին գործերի նախարարություն, խնդրելով ասել, կիրառել են հունիսի 12-ին զարյա 3, թե ոչ պատասխանել։ Ես հիմա այս հարցի վերաբերյալ էլ նաև շատ լավ է, որ հրապարակային կարող եմ արտահայտվել, որովհետև գործընկերներին կոմունիկացրել եմ ոչ հրապարակային եղանակով, հիմա էլ մի անգամ էլ դրա վերաբերյալ խոսեմ հրապարակային։ Ինձ այդ օրվա հետ կապած միայն հատուկ միջոցների հետ կապած հարցադրմանը չէ, բոլոր հարցադրումներին որոշակի պատասխաններ ներքին գործերի նախարարությունը ուղարկել է։ Միևնույն ժամանակ տեղեկատվության հետ կապված հատուկ նախազգուշացում կա, որ դրանց որոշ մաս հենց նախաքննական գաղտնիք է հանդիսանում, եւ ես գործընկերներին կոմունիկացրել եմ, որ սա հանրային հետաքրքրություն ներկայացնող այնպիսի կարևոր հարց է, որը մարդկանց վրա է կոնկրետ ազդեցություն ունեցել, եւ բնական
բնականաբար դա դա ինձ կխնդրեմ չուղղալեթ հարցը դարձյալ եւ ես կոմունիկացրել եմ մեր գործընկեր կազմակերպություններին որ սա այնպիսի հարց է որի վերաբերյալ տեղեկատվությունը պետք է գոնե թույլատրելի չափով հանրությանը հասանելի լինի կամ առնվազն պետք է դրամադրվեն պատշաճ հիմնավորումներ թե ինչու է օրենքով պահպանվող գաղտնիքով պաշտպանված տեղեկատվությունը եւ պարտադիր նաեւ ձեզ հետ կիսեմ այն հետագա գործընթացների վերաբերյալ ինֆորմացիան որը մեզ հասանելի դիտարկ դարձալ կներեք էլի որպեսզի հիմա ես չդառնամ օրենքը խախտող պաշտոնատար անձ ես օրենքի շրջանակներում եմ հիմա փորձում ձեր հարցին լուծում տալ այն տեսանկյունից որ նորից ասացի կոմունիկացրել եմ մարմիններին որ այս տեղեկատվությունը առնվազն այն չափով որ չափով պետք է դառնա հասանելի հանրությանը պետք է դառնա ավելին եթե հիմնավորումներ կան թե ինչու՞ պետք է դառնա ես հույս ունեմ միշտ եւ մասնագիտորեն փորձում ենք այս պահին մի դիտարկում եմ անվստահության մասով թե ձեր ինստիտուտի թե ձեր հատկապես իրավապահների տեսեք երբ որ ձեզ են անդադար հարցում դուք էլ տենց կներեք լղոզված կամ ոչ հստակ պատասխաններ տալիս երբ որ դատախազին հարցում եք ազգային ժողովի նախագահի այդ միջադեպի մասով որ քաղաքացի վրա թքել է ինքը ասում է թե թքել է անպատժելի է չգիտեմ քրեորեն պատժելի արարք չէ եւ դրան որևէ ոչ իրավական ոչ բարոյական ոչ քաղաքական գնահատական չի տրվում այդքան գոնե միպի ինստիտուտի կողմից ամենաանկախ միպի ես հավատում եմ իսկապես ամենաանկախ միպի կողմից հստակ գնահատական չի տրվում որ ազգային ժողովի նախագահը անթույլատրելի արարք է թույլ տվել քաղաքացու նկատմամբ այս նման հարցերում մարդնացված անվստահություն է առաջանում այդ թվում ձեր ինստիտուտի նկատմամբ եւ ձեր անձի որ դուք ես բանին որ պաշտոնից զբաղեցնում եք Շնորհակալ եմ Վահե ջան հարցի համար նախ անդրադառնամ հանրային վստահության հետ կապված հարցին հատուկ արձանագրելով որ այս տարվա ընթացքում մեր ինստիտուտի նկատմամբ հանրային վստահությունը աննախադեպ աճը ունեցել շուրջ 11% հանրային վստահության աճը ունեցել ի տարբերություն չեմ կարող ասել թե ինչպիսին է ավելին ասեմ ես մեր նկատմամբ վերաբերմունքը զգում եմ նաև քաղաքացիների հետ մեր շփումների համատեքստում որովհետև մենք նաև շատ լուրջ դիմելիության աճ ենք ունեցել օրինակ մենք ընդհանրապես մի քանի օր առաջ հաշվարկում էինք զինված ուժերին վերաբերելի խախտումների մասով մեր ինստիտուտի դիմելիության աճը եւ կարող եմ արձանագրել որ ոչ միայն շուրջ 2-ից ավելի անգամ դիմելիության աճ է եղել այլ մոտավորապես նույն քանակությամբ եղել է աճ դրական գործերի հիմա դիմում են եւ ստանում են լուծում եւ նաեւ դա է պատճառը որ դիմում են հիմա խնդիրը հետեւալն է նորից ես այսպես ասենք բնականաբար կոնկրետ եթե մարդու իրավունքների պաշտպանի հաստատությանն է վերաբերում, ապա այս հաստատությունը անձի վրա հիմնված հաստատություն է, որովհետև ի տարբերություն այլ հաստատությունների ոչ թե ձևավորվում եւ գործում է որպես հաստատություն, այլ ընտրվում է անձը եւ ձևավորվում է նրան աջակցող կառույցը։ Տարես մարդը կապչունի ի՞նչ տարեկի։ Հարվածում է Նիկոլ Փաշինյանի գլխին խնձորով, տանում ձերբակալում են։ Բայց հաճախ հիմա նորից անդրադառնամ այդ հարցը։ Թքում է քաղաքացու վրա։ Նորից անդրադառնամ այդ հարցադրմանը։ Դարձյալ կապված է նախորդ մեր քննարկած հարցադրումների հետ։ Հիմքը կանում է նրանում, որ շատ հարցերի վերաբերյալ մենք իրոք իրավասություն ունենք հարցերին անդրադարձ կատարելու։ Ավելին ասեմ, մեզ մեր օգտագործած մեթոդաբանության տեսանկյունից մեր միջազգային գործընկերները, այդ թվում մեզ գնահատող միջազգային գործընկերները անընդհատ բազմաթիվ նկատառումներ են ներկայացնում, թե օրինակ մեթոդաբանությունը արդյոք պատշաճ մակարդակով է կիրառվում եւ ինչպես պիտի կատարելագործվի։ Եվ դա է պատճառը նաեւ, որ մենք փորձում ենք պահել մեր կառույցին վերաբերելի մեթոդաբանությունը, բայց ոնց որ արդեն նույն հարցերը կրկնվում Իմ ասա վերջնի տիկին անաթան ամբողջ խնդիրն ան է որ տիկին դատախազ այնպեսի իմ գնահատման վտանգավոր հայտարարություն է անում որ մարդու վրա թքելը անպաջելի է քրեորեն պաջելի առաջ բոլորը վրա հիմա կարող են թքել դեռ այդ հարցերը իրավասում արմիններին վերջին հարցը եւ 20-րդ սյուզը դրել էր որ ԱԱՀ սահմանապազորքերում զինծառայող է մահացել եւ ծնողները մեղադրում են բժիշկներին եւ սպաներին մարդու իրավունքների պաշտպանից ինձ հետ կապ էին հաստատել ծնողներից հեռախոս համարը ինձ էլ ինձ հետաքրքիր է դուք իրավասում արմիններին ցուն ուղարկել եք հետաքրքրում եք որովհետեւ ամենայն դեպս ծնողները բողոքում են թե ԱԱՀ-ից թե քնչականից որ ընդհանրապես եւ որևէ տեղ հայտարարություն հաղորդակցություններ չկար որ նման օրինակ դեպք է տեղի ունեցել ձեզ ինչ է հայտնի դարձել ես կոնկրետ դեպքի վերաբերյալ չխոսեմ որովհետեւ անկեղծ պիտի լինեմ մեզ մոտ քննարկվող դեպքերի քանակը բավականին շատ է տարբեր դեպքերին առնչությամբ նկատի ունեմ եւ հետեւաբար կարաչարկեմ անել հետեւյալը քանի որ այս դեպքերով մենք իրականում շատ խիստ մոնիթորինգ ենք անում եւ գրեթե բոլոր
դեպքերով, եթե զանգվածային լրատվության միջոցներով է տեղեկատվություն հասանելի դառնում, անմիջապես մենք կապ ենք հաստատում իրավասու մարմինների հետ, եթե դեպքը մեզ հասանելի դարձած չի լինում, եթե քաղաքացիներն են դիմում, դարձյալ նույնն ենք անում, ես կարաչարկեմ հետեւյալը անենք, ես հիմա անմիջապես վերադառնում եմ հաստատություն, մենք արագ ուսումնասիրենք, թե կոնկրետ հարցի վերաբերյալ ինչ ենք արել եւ ձեզ անմիջապես կապ հաստատենք, հաղորդակցենք մեր ունեցած ինֆորմացիան։ Կներես, անդրադարձա ձեր երկելուն, հետաքրքիր է, դուք ունեք երաժշտական կրթություն թե ոչ, սիրում եք երգել։ Մինչև ես սա վերջին հարցն է, որին պատասխանում եմ, պարզապես դարձյալ ձեր նկատմամբ հարգանքից ելնելով, կուզենամ հատուկ արձանագրել, որ երեք